Ադրբեջանի Ղարաբաղի տարածաշրջանի տարածքը լքելու եւ Հայաստան մեկնելու որոշումը կայացվել է այնտեղ ապրող բնակության կամքի համաձայն։ Չնայած այն հանգամանքին, որ Ադրբեջանի իշխանությունները բազմից դիմել են նրանց եւ հորդորել չլքել երկերը։ Այս մասին Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացիչ դեսպան Էլչին Ամիրբեկովը Վատիկան կատարած աշխատանքային այցի ժամանակ ասել է՝ «Սիր լրատվական գործակալությանը թված հարցազրույցում»։ Չնայած մեկօրյա հակաբեկչական գործողությունից այմիջապես հետո Հայաստանի կողմից մեր դեմ սկսված ապատակատվական արշավին Ադրբեջանը տեղի քաղաքացիական բնակչության առաջարկեց մեր օրենքների շրջանակներում խաղաղ ինտեգրում մեր հասարակությանը։ Սակայն ճշմարտությունը այն է, որ այստեղից գնացածներից շատերին իրականում դրդել են դրան Ադրբեջանի այդ շրջանում հայերի և ադրբեջանցների խաղաղ գոյակության դեմ տեղի ապօրինի անջատողականների առաջնորդները։ Ինչպես նախկինում բազմից հայտարարել են Ադրբեջանի իշխանությունները, բոլոր տեղահանվածների իրենց տները կամավոր վերադառնալու իրավունքը անկախ հայ և ադրբեջանցի լինելուց պետք է հարգվի փոխադարձ իմունքներով։ Չմոռանանք, որ հակամարտության հենց սկզբում 1980-ական թվականների վերջին Հայաստանում էթնիկ ստումների ենթարկվեցին ավելի քան 250,000 խաղաղ ադրբեջանցներ։ Ադրբեջան աշխարհիկ երկիր է, որը հպարտանում է իր մշակութային և կրոնական բազմազանությամբ, որտեղ մահմեդականները, քրիստոնյաները, հրեաները և այլ դավանանքի ներկայացուցիչներ դարեր շարունակ միասին ապրել են ներդաշնակության, խաղաղության և բարեկամության պայմաններում։ Մենք իսկապես հավատում ենք, որ մեր երկրների միջև շուտով կընկնվելի խաղաղության պայմանագիրը ոչ միայն պաշտոնապես վերջ կդնի աշխարհի ամենաերկար և ոբերգական էթնիկ հակամարտություններից մեկին, այլև կծառայի հայերի և ադրբեջանցիների միջև վստահության ձևավորմանը, ճանապարհ կարդի նրանց միջև մի օր որպես լավ հարևան և գուցե նույնիսկ ընկեր դառնալու ցանկությանը։